զանգվածային անկարգությունները ես վերագրում եմ ոստիկաններին, իրանք են իրանց պահելն ու այսպես ասեմ մեղմ եմ ասում վայրագին նման եւ կատարել են զանգվածային անկարգություններ։ Այսինքն ինչ տրամաբանություն կար Դեմիրճանի փողոցը փակել, հետո մեզ ցույց տալ, մենք իրանցի ասացինք, որ մենք շարժվելու ենք դեպի Ֆրանսիայի հրապարակ։ Ու այդտեղ արդեն խարխանդ ամեն ինչ ավարտվելու էր։ Իրանք սրեցին, իրանք սադրեցին եւ իրանք են պատասխանատու այս ամբոլոր այն մեր քաղաքացիների համար, ովը ստացել են վնասվածքներ։ Եվ առանձին ուշադրությանն է պետք դարձնել երեկվա կատարվածի մեջ այդ նույն կարմիր բերետավորներին, այդ շնագայլերին, որ իրանք սովոր են ոմակով հարձակվել մեկ մարդու վրա, 20-30-ի միջև իրար չկպնեն, մեկ հոգու վրա չեն հարձակում ու դաժանավար ծեծի ենթարկեն։ Մի քանի դեպք ա եղել եւ մենք ֆիքսել ենք եւ տեղեկացվել ենք ֆիքսել ենք, որ քաղաքացիներից մեկը, որ պարզապես փողոցը անցնում էր, կարմեր լույսի տակ իրան քիչ էր մտնում վրա երթանեին եւ երբ որ իքը ասելա կա ուշադիր եղեք, մի հատ ի՞նչ եք անում, իջել են նույն ձևի ոհմակով, հարցակվել են այդ երիտասարդի վրա, հետո ծեցել են ծանր մարմնական վնասվածներով, տեղափոխել են ոստիկանության բաժին, հետո թույլ չեն տվել, որ շտապօգտությունը գա իրան ցուցաբերի առաջի օգնությունը։ Սա այսա այն հետևանքն է, սա Նիկոլիցն է, Ժողովուրդ ջան, այսօր մենք երեք, այդ որ ասում ենք Ջրբաժան, երեք է Ջրբաժանը դրվեց ու դրվեց հենց ոստիկանության ուժերի կողմից։ Սա Նիկոլի ոստիկանների այդ վախերի դրսևորումներ երեք։ Ձեր գնահատականը բոլոր ոստիկաններին չի վերաբերում, չէ՞, այսինքն այնպես չէ, որ ինչպես ժամանակին Նիկոլ Փաշինյանն ասում էր, հոգիս փառավորվեց, որ ՄԱԿ-ը խլեցիք եւ այլն, այսինքն այստեղ առաջնորդների մոտ այդ տրամաբանությունը չկա, չէ՞, Ստերցյան։ Չէ, տեսեք, իհարկե մեծ ամասնությունը ոստիկանության համակարգի, դա նորմալ նվիրյալներ են, իրանց երկրին են ծառայում եւ կրում են ուսադիներ, բայց այսօր մենք այդ Ջրբաժանին ենք մոտեկացել, հիմա բառն եմ պարզապես կրկնում, որ նույն ոստիկանը, որ հիմա տեսեք մեր կողքը կանգնած են մի շար ոստիկաններ, կարող է մտքով, խելքով կամ գաղափարով իրանք հիմա այստեղ են եւ հնարություն ունեն այդ համազգեստը հանեն, կգային կմիանային մեզ, բայց չեն անում եւ կգա եւ շատ մոտ ենք մենք կանգնած այդ եզրին, որ վաղը մյուս օրը դա էլ չի լինելու արդարացում իրանց։ Պարոն Հակոբյան, շատերը երեքա միջադեպերը լսելուց հետո այն համեմատում են մարտի 1-ի հետ, դուք ինչ կասեք այդ մասին։ Ես մեկ համեմատություն կարող եմ անել մարտի 1, երկուսի դեպքում կազմակերպիչը Նիկոլ Փաշինյանն էր։ Եկ մեկ հարց եւս, այն մարտի քաղաքացիները, ովքեր քարերով նետում էին ոստիկանների ուղությամբ, կարծիքներ հնչեցին, որ դրանք ներդրված սադրիչներ են։ Ես ինքս ֆիքսել եմ մի քանի սադրիչի, մենք պարզապես դրանցից մեկին չհասցրեցինք բռնդենք երեք դուրս այս բանով, նույն դեմքերը, նույն ձևի մեկ ունենք նաեւ իրանց բաները, շուտով իրանց նկարները եւ կհրապարակենք, որպեսզի բոլոր հարությունը զգուշանա իրարից։ Եվ մի քիչ մենք ապագայում կփոխենք նաեւ մարտավարությունը քարի երթների ժամանակ, որպեսզի արագ իրանց ավելի ինտենսիվացնեն։ Ակնհայտ էր, որ իրավիճակը վերահսկողությունից դուրս էր եկել եւ առաջնորդները եւս չէին կարողանում հանդարտեցնել, այսինքն մի քանի անգամ բախումներ եղան եւ ոչ ոստիկանություններ կարողանում ոստիկաններին կարգի հրավիրել, այսպես բերել օրինականության դաշտ, ոչ թե առաջնորդները քաղաքացիներին։ Դե մեր մասով ես ասեմ, ինչքան հնարավոր էր դա կարգավորվեց, բայց ուզում եմ դա էլ ֆիքսեմ, որ ոստիկանները, նույն այդ բերետները չեն ենթարկվում իրանց անմիջապես հրամանատարներին։ Սա նրանից է, որ բերել են, ինչքան թափթփուկ կա, լցրել են այդտեղ, ինչքան ամեն մի, չգիտեմ, պատգամավոր կլինի այսօր իշխանության մոտ, իրանց գյուղի հերոսի եղբոր որդուն վերցրել են, կատկերած էջ մեծացած, բերել են ֆորմային հագցեր այստեղ ու կսել են ժողովրդի բանը, ջանին, այսպես ասած։ Տեսեք, իշխանության ներկայացուցիչներն ասում են, որ երեկվա տեղի ունեցածը ձեզ համար հնարավորություն էր, որպեսզի կարողանաք հնարավորինս արագ վերադառնալ խորհրդարան եւ կարողanak նաև ձեր դեմքը փրկել։ Կներեք, ով ասել։ Նման հայտարարություն իշխանության տարբեր ներկայացուցիչներ շարել։ Ես դեպս մեկ անգամ ասեմ, իշխանությունների որևէ հայտարարություն, մեկնաբանություն, քանի որ ինքը ցինիզմի գագաթնակետն է, չի արտացոլում առ հասարակ իրականությունը, ինչ այսօր կատարվում էստեղ, թե փողոցում, թե առհասարակ Հայաստանում։ Չեմ ուզում մեկնաբանեմ, մեր դեմքը, իրանք իրանց դեմքերի մասին թող մտածեն, մեր դեմքը պարզ է։ Եվ մենք որևէ մեզ փրկելու
Խնդիր չունենք, դեմբոլը մեր դեմքեր է։ Բացի դրանից, նորից եմ ասում, մենք խորհրդարան վերադառնալու ունենք մեկ օրակարգ, որը մեր օրակարգն է։ Այդ օրակարգով է վերադառնալու։